Սերժ Սարգսյանը, երբ իշխանությունից հեռացվեց, հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը եկել է եւ հողերը ուզում է հանձնել։ Իմ խորին համոզված, ինչու այդ ժամանակահատվածում մենք զարմացած ենք, թե օրինակ Սերժ Սարգսյանը ինչու է էլի նման հայտարարություններ անում, բայց կյանքը ցույց տվեց, որ Սերժ Սարգսյանը տեղյակ էր այն ամենից, ինչը ինքը արել է, տեղյակ էր այն ուրեմն բանակցային գործընթացի արդյունքներից, ինչին ինքը հասել է, իսկ ինքը հասել էր պատերազմի 5 րոպե պակաս, եւ դրա համար ինքը հասկանում էր, որ պատերազմը անխուսափելի է, եւ ինքը լավ հասկանալով իր եւ Ռոբերտ Քոչարյանի կառուցած բանակի պոտենցիալը, ինքը ենթադրում էր, որ այդ պատերազմում Հայաստանը ուրեմն շանսեր չունի հաղթելու, եւ հետեւաբար ինքը նախապես հայտարարում էր, որ եկել են հողերը հանձնել, որպեսզի հետագայի մասը տեսեք, թե ինչ տեղ ունեցավ։ Կրկնեմ, ինքը գիտեր ինչա տեղի ունենալու, իմ խորին համոզմամբ, քանի որ ինքն էր այդ ամենի ճարտարապետը։